Երեք պաշտոնական մի նամակ ստացա։ Վերջապես գիրքս հաստատվել էր տպագրության։ Հրավիրում էին հրատարակչության տնորենի հետ հանդիպման։ Այդ պահին երկար էի սպասել։ Վստահ, որ մի օր կբացվեն փակ դռները և կունենամ առաջին գիրքս, հրատարակիչ ու ընթերցողներ։ Ստիպված եմ կրկին կոստյում հագնել։ Կոստյում։ Ամեն անգամ կոստյում հագնելիս վերադառնում եմ անդարձ մանկությանս։ Արցախյան ազատամարտից մեր ընտանիքն էլ անմասն չմնաց։ Ավելի ճիշտ հայրս, կոչումով բժիշկ, հոգով ազատատենչ մի մարդ։ Նա պարբերաբար մեկնում էր ռազմի ամենաթեժ կետերը կյանքի կոչելու վիրավորներին։ Իսկ մեզ, հինգ երեխաների սումորս, թողնում հարազատների հոգացությանը։ Վերջին անգամ մեկնեց Գետաշեն ճիշտ իր ծննդյան օրը։ Դա ամենամեծ նվերն էր իրեն։ Վարշացի։ Մամ գթողել իշնապակ։ Մայրենի լեզուն էլ կարթա հետո։ Մամ լավելի հոգնել է։ Չէ, կարթա հետո։ Հայ եւ բել։ Մամ հայտնուբել է հազատ աղբերներն, չէ։ Ինչ։ Դուրը։ Բարև ձեզ։ Բարև։ Էս բժիշկ Գևորգի տունն է։ Հա։ Էս ինքն է ուղարկել։ Շնորհակալություն։ Դե լավ, հաջողություն ձեզ։ Էս արդեն գնում եք։ Գոնե մի բաժակ սուրճ։ Չէ, չեմ կարող։ Սահմանում վիճակը լուրջ է։ Պապայ, կբարևեք։ Բարև Կորյուն ջան, շատ ուրախացա, որ նամակ ես գրել, հետաքրքիր ու բովանդակալից մտքեր ես արտահայտել քո տողերում, միայն թե կարելի էր ավելի գրագետ գրել, դրա համար հարկավոր է գրքեր կարդալ, մի բան, որ դու ցավոք սրտի չես սիրում, ընկերներդ ոնց են, Շավոն, Գևորգը, Արթուրը, ընկերություն արեք, որ դժվար պահին թիկունք լինեք իրար, ինչ նորություններ կան դպրոցում, կներես, ծննդյանը տոնին չկարողացա շնորհավորել, Սխալս կփորձեմ չտկել հիմա, քեզ համար կոստյում եմ նվեր ուղարկում, որ գնել եմ գյուղի խանութից, այս փոքրիկ խանութում միայն սա է ինձ ստացել և մի քիչ էլ կոնֆետ գյուղի երեխաների համար, եթե շուտ պատասխանես նամակիս, կհասցնեմ ստանալ, իսկ եթե ուշացնես, չեմ ստանա, հույս ունեմ, որ մյուս ամսվա կեսերին կվերադառնամ տուն, հիմա նստած նամակ եմ գրում քեզ, այսօր ադրբեջանցիները կրկին հարձակվել են գյուղի վրա, ետ չպրտվեցին փախան, Վիրավորներ եմ բերել հիվանդանոց, համբույրներով քո պապա, գյուղ Գետաշեն։
Դա իմ առաջին կոստյումն էր։ Առաջին կոստյումս։ Եվ այն էլ ուղարկված պատերազմից։ Ճիշտ է, այն ժամանակ ես այնքան էլ չէի հասկանում, թե ինչ է պատերազմը, բայց գլխի էի ընկնում, որ դա տղամարդկանց շատ լուրջ գործ է։ Վայ քորա։ Հորս բացակայության ժամանակ մայրս մեզ հետ այնքան էլ խիստ չէր վարվում։ Բայց իմ մազերը միշտ խուզել էր տալիս, որ դպրոցից հետս բերած ոչիլները շուտ հայտնաբերեր։ Այ լավ է։ Մամ, կթողես իշնոբակ ընկերներս կալցի մլթուլ տամ կամ։ Գնա։ Սպասի։ Ես ում համար ես թողել։ Հաշո պապ։ Արեն։ Ոնց ես։ Լավ է։ Հակարակի նման բակում ոչ ոք չկար։ Աշոպ պապն էլ, որ սովորաբար շենքի անկյունում միշտ կանգնած էր լինում, ու անպայման հետս մի երկու բառ էր փոխանակում, այդ օրը ոչ կոստյումս նկատեց, ոչ էլ խոսելու տրամադրություն ուներ։ Վայ։ Օ, այսով է եկել։ Շնորհավոր։ Շնորհակալ չեմ։ Տես բրութդ կախել է իր ծննդյանը տորը։ Շնորհավոր։ Շնորհավոր, Գորյուն ջան։ Շնորհակալ չեմ։ Ոնց է ուրախացել։ Ցույց տվեցի՞ր։ Բակում մարդ չկար։ Քեզ ինչ էր գրել պապան։ Հատկապես որ մասն է հետաքրքրում։ Սկիզբը թե վերջը։ Մեջտեղը։ Հա, այդ գաղտնիքա։ Հերթովա։ Գորյուն ջան, դե արագացրու, հանվի։ Մամ, լավ, էլ կոչքի մովքնեմ։ Վայ, բայղա, հանվի, որ առավոտը մաքուր հագնես գնաս դպրոց։ Համնամ, բայց պիտի կախեն այն մեղից։ Ոնց կուզես։
Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Լույս բարի։ Այս փոքրիկ խանութը հսա է ինձ ստացել։ Եվ մի քիչ ընդֆետ գյուղի երեխաների համար։ Նախորդ օրվա հիասթափությունս մեղմելու համար, առավոտյան, երբ մերոնք դրխորը քնած էին, ես շատ վաղ տնից դուրս եկա, ու շտապեցի դպրոց, որ գոնե այնտեղի ցույց դնեմ նոր կոստյումս։ Բարև։ Բարև ձեզ։ Բարև։ Ինչպե՞ս եք։ Ընկեր Ստեփանյանը բոլորիս սիրելին էր։ Իսկ ես նրան սիրում էի մի այլ սիրով։ Միշտ նստում էի առաջին նստարանին ու երբեք հայացքս չէի կտրում նրանից։ Աբգարյան Կարեն։ Ներկա։ Անտոնյան Էլեն։ Ներկա։ Բաբայան Էլմիրա։ Ներկա։ Գաբրիելյան Կորյուն։ Ներկա։ Դավթյան Դավիթ։ Ներկա։ Լավ, իսկ ով է ուզում դասը պատասխանել։ Արի։ Ելտաս չեմ սովորել։ Ինչու։ Երեք պապայիցս նամակ ենք ստացել այս կոստյումը։ Պապա դրղարաբաղում է։ Ուզում եմ նամակ կարդալ ձեզ համար։ Լավ, նամակդ հետո կկարդաս։ Հիմա նստիր, կոստյումդ էլ շնորհավոր։
Արի Շուշան։ Հայ կերպեր, հայ կուրջեր են գանգում մազելով, բարբրուն աչքերով, հայ բազուխներով, նա խորողտանալով ապստանգում էր էլի թաքավորության դելորին հաջողվել է պոտանալ բոլորին վրա և Շուշանիկի ամբողջ պատմածից միայն մի բան հասկացա, որ Հայկն ու Բելը ամենևին էլ եղբայրներ չեն եղել։ Ինչ ես պճատս հարուստացույցը միացրին։ Բանա էր էվում։ Հա։ Նա սեր տարել ես, հայց կերել ես։ Չէ։ Դե ուրեմ նլվացվի ու խոհանոց։ Չվեք թողում արդ միատ կինոն այի։ Այդպես օրերն անցնում էին, հորիցս նոր լուր չկար, ու մի օր էլ մայրս վատացավ։ Նարը ինչ հեղեղ է։ Մամային տարել են հիվանդանոց։ Ինչի՞։ Լեղապարկից ավելի բռնել էր։ Բանուշիկը որտեղա։ Հոպարի հետ գնացել են հիվանդանոց։ Բանչ պետ անենք։ Արի կնենք պակ։ Կարյուն։ Բա գիտեք ինչ ա եղել։ Կետաշանը գրավել են։ Պապայի տելքերի են եկալ։ Ուվ, սորսոսնել չսարքեցին։ Կառավարությունը միջոցներ է ձեռնարկել կատարվածը շտկելու։ Երեք երեկոյան խորհրդային զորքերը և ադրբեջանական ՕՄՈՆ-ը գրավել են Գետաշեն գյուղը։ Բնակչության տեղանման ժամանակ գերի են վերցրել Գետաշենի հիվանդանոցում աշխատող բժիշկների և խաղաղ բնակիչների։ Միջազգային կարմիր խաչ կազմակերպությունը բողոք է ներկայացրել ՊԱԿ-ին այդ բարբարոսության առնչությամբ։
Մանան ո՞նց է։ Լավ է։ Արդեն վիրատել են։ Լուրեր նայեցիք։ Գորյոն, հանկարծ մամային բան չասես պապայի բռնվելու մասին, հեղավ։ Հա։ Գնել դուռը փակի։ Ո՞նց ես։ Հորեղբայրս ազգականներից սկսած մինչև բուժանձնակազմը արգելել էր հիվանդասենյակում խոսել ռազմաճակատից, որպեսզի մայրս տխրահարճակ լուրը չիմանա ու վիճակն էլ ավելի չբարթանա։ Ո՞նց ես։ Լավ։ Բիշկ ասում է շատ լավ վիրահատություն եղավ։ Այդ կոստյումը տուր է։ Չեմ հագել։ Այդ օրերին էր, որ ցրտեր ընկնելու հետ մեկտեղ սկսվեցին հովհարային անջատումները, և քույրս մութն ու տխրությունը ցրելու համար ժամերով դաշնամուր էր նվագում։ Մայրս հիվանդանոցում այդպես էլ ոչինչ չիմացավ հորս գերության մասին։ Մենք վստահ էինք, որ մի օր այդ ծանր շրջանից դուրս են գալու, և այդ օրը եկավ մորս տուն դարձի հետ միասին։
չէ եղել, մի քիչ քայլի հետո կասես։ Պապա։ Մի հատ էտա թորը դու։ Վերջ։ Գևի կեղով։ Ալո։ Չէ։ Սպասում ենք։ Հա, ըհը, դե լավ։ Ալո։ Սկալ եք զանգել։ Ով էր Կորյուն? Սխալ էին զանգե։ Քանիս է եղավ։ 4-ն է։ Ո՞ր։ Մեմ։ Չէ։ Սպասում եմ։ Ո՞վ էր։